Բարև ձեզ, եթերում իրավունք TV լուրերն են։ Իրավունք թերթը գրում է, մասիվում սպանված օրենքով գող անդիկի սպանությունը տակնու վրա է արել հանցավոր աշխարը։ Ամեն մեկ ներկանալով ուզում է օր առաջ հասկանալ, թե ով է կանգնած այդ զակազի հետևում և ինչի համար, ասել է թերթի աղբյուրը։ Նրա խոսքով, ախր բացառված է, որ անդիկի սպանությունը կենցաղային բնույթ կրի, ինքն էդ մարդը չէր, ինքը տրադիցիոն գող էր, սրա նրա հետ փայչեր մտնում, չեր ընդունում գողերից հոփ ու շվայտ կյանքը։ Անդիկին ճանաչողները վստահ են, որ Հայաստանում ոչ ոք այդ բանը իրեն թույլ չեր տա, պրոստո ոչ մեկը դուխ չեր անի։ Ասում են, իրավապահպաններն են աշխատում այն վարկածի վրա, որ պատվիրատուն դրսից է։ Առավել մանրամասն կարդացեք իրավունք թերթի այսօրվա համարում։ Իրավունք.com-ը գրում է. Դեռևս չեն հանդարտվում գրքերը Վենետիկի հանձնաժողովի կողմից Նիկոլին ու իր շրջապատին հասցված ծանր ապտակից հետո։ Նիկոլականները փորձում են փնտրել, թե ինչպես պատահեց, որ մինչ այդ իրենց բոլոր ապօրինությունները մարսող և կուլ տվող Վենետիկի հանձնաժողովը հանկարծ սկսեց խոսել և բացեց աչքերը Նիկոլի կողմից հակաօրինական գործողությունների վրա։ Եվ ահա, սլակները ուղղվեցին վերջերս ՎԴԽ-ի ղեկավարի պաշտոնից ճնշման տակ հեռացած Գագիկ Հարությունյանի վրա։ Իսկապես Գագիկ Հարությունյանը հեռու չէ Վենետիկի հանձնաժողովից։ Դեռևս 1997 թվականից նա եղել է Եվրոպայի խորհրդի ժողովրդավարություն իրավունքի միջոցով հանձնաժողովի Վենետիկի հանձնաժողովի անդամ։ Ավելին 2014-2017 թվականներին ընտրվել է այդ հանձնաժողովի բյուրոյի անդամ։ Այսինքն ակնհայտ է, որ Գագիկ Հարությունյանը կարող էր պահպանել այդ հանձնաժողովում ունեցած իր լայն կապերը։ Իդեպ Գագիկ Հարությունյանը մի շարք այլ միջազգային կազմակերպությունների հետ ունի սերտ համագործակցություն, մասնավորապես 1998 թվականից նա հանդիսանում է սահմանադրական իրավունքի միջազգային ընկերակցության անդամ։ 2009-2017 թվականներին եղել է սահմանադրական արդարադատության համաշխարհային խորհրդաժողովի բյուրոյի անդամ, իսկ 2014-2015 թվականներին բյուրոյի նախագահ։ 2016 թվականից ընտրվել էր Սահմանադրական Մշակույթի Միջազգային Վերլուծական Կենտրոնի Հոգաբարձուների Խորհրդի նախագահ։ Այդ կենտրոնի հիմնադիրներն են աշխարհի 19 երկրների, թվով 45 առաջատար սահմանադրագետները։ Այս ամենը մեկ անգամ ևս ապացուցում է, որ Գագիկ Հարությունյանը աշխարհի առաջատար սահմանադրագետների և իրավաբանների շրջանակում ունի մեծ հեղինակություն և լայն կապեր։ Թեմայի շարունակությունը կարդացեք իրավունք.com կայքում։ Միացյալ Նահանգներում հեռարձակվող հայկական օնլայն հեռուստաալիքով օրերս հարցազրույց է տվել ԱԺ փոխոստնակ Ալեն Սիմոնյանը։ Իթիվս բազմաթիվ այլ հարցերի նա անդրադարձել է հարցին, թե արդյոք Հայաստանում կան քաղբանտարկյալներ, օրինակ Նորք Մարաշխմբի ղեկավար Արթուր Վարդանյանը քաղբանտարկյալ է, թե ոչ։ Ալեն Սիմոնյանը մասնավորապես նշել է. Այնտեղ կան բաներ, որի մասին ես եթերով չեմ կարող խոսել, բայց որևիցե քաղաքական բան չկա։ Արթուր Վարդանյանը քաղաքական տար է, որ քաղաքական բան տարկյալ է համարում։ Ինչն է Արթուրի քաղաքական։ Դիտարկումը, որ Արթուր Վարդանյանը դուրս էր եկել նախկին համակարգի դեմ, որի դեմ հեղափոխություն արեցին այսօրվա իշխանությունները, ԱԺ փոխոստնակն ընդգծել է։ Այսօր նա բանտում է ոչ թե դրա համար, այլ որ իրեն մեղսագրվում է հանցագործություն։ Քաղաքական նպատակներով մարդ չկա նստած և ասեմ ավելին, իշխանությունը չէ էլ խառնվում դրա մեջ։ Անադառնալով վերոնշյալին, իրավունքի հետ զրույցում Արթուր Վարդանյանի կինը Աշխեն Ծումբուլյանն ասաց, որ Արթուր Վարդանյանին մեղադրում են Սերժ Սարգսյանի իշխանության օրոք հեղափոխություն նախապատրաստելու մեջ, որի մասին գիտի Ալեն Սիմոնյանը, բայց իր խոսքում չգիտես ինչու չասաց։ Ըստ նրա, ԱԺ փոխոստնակը մնացել է դերի տակ և քաղաքական գործի չի խաղում, մինչդեռ Արթուրն այն հզոր տեսակն է, որից ցանկացած ապազգային իշխանություն սարսափում է։ Շարունակությունը կարդացեք իրավունք.com կայքում։ Մամուլի հանդեպ ճնշման փորձեր միշտ են եղել, բայց վերջին շրջանում, մասնավորապես երրորդ նախագահի իշխանության տարիներին, մամուլի դերը բավականին բարձրացավ։ Ես դա որպես պրակտիկ իրավաբան եմ փաստում։ Ավելին, ոչ միայն բարձրացավ մամուլի դերը, այլ նաև մամուլը իր ուրույն դերակատարությունն ունեցավ երկրի կայացման, հզորացման գործում։ Դատական պրոցեսների ժամանակ մենք ունեցանք լավ նախադեպեր։ Չգիտես ինչու վերջին շրջանում, սակայն, տեսնում եմ բացասական միտում։ Իրավունք TV-ի եթերում անդրադառնալով վերջին շրջանում մամուլի միջոցների նկատմամբ ներկայացվող դատական հայցերին, ասաց Lev Group փաստաբանական ընկերության հիմնադիր ղեկավար, մի շարք աղմկահարույց գործերով փաստաբան Լևոն Բաղդասարյանը։
Առավել մանրամասն դիտեք առաջարկվող տեսանյութում, իսկ զրույցն ամբողջությամբ քիչ անց Իրավունք TV-ի եթերում։ Ճիշտ ասած, մամուլի հանդեպ ճնշման փորձեր միշտ են եղել, բայց ես կարծում եմ, որ վերջի շրջանում, վերջի կարծում եմ ավելի շատ երրորդ նախագահի իշխանության տարիներին մամուլի դերը բավականին բարձրացավ, որպես պրակտիկ իրավաբան եմ դա փաստում, և ոչ միայն բարձրացավ մամուլի դերը, այլ նաև մամուլը ուրույն դերակատարություն ունենալով հանդերձ երկրի կայացման, հզորացման գործում, դատական այդ պրոցեսների ժամանակ մենք ունեցանք լավ նախադեպեր. Եվ չգիտես ինչ ես վերջի շրջանում տեսնում եմ հակառակ, բացական միտում եմ ես տեսնում, ճիշտ ասած ինձ միշտ թվացել է, որ երկրի վարչապետը լինելով որպես ժուրնալիստ, այն էլ պրոֆեսիոնալ ժուրնալիստ, իր վրա զգալով մամուլի այդ ճնշումների հետ կապված առաջին իր վրա զգալով, կարծում եմ ավելի պետք է խթանվեր մամուլի դերը և տեղը զարգացնելու ուղղությամբ։ Վերջի շրջանում ինչ եմ տեսնում, հիմնականում իշխանական թևերի որոշ ներկայացուցիչներ, օրենսդիր, գործադիր, քրոնիկ, տոտալ ձևով փորձում են դատի տալ պատվի արժանապատվության դրվագներով, դա իրենց ծանրադրական իրավունքն է։ Այժմ Բարգավաճ Հայաստան խմբակցությունն այսօր Սևանա լճի խնդրի հետ կապված անցկացրեց խորհրդարանական լսումներ, որին իշխող Իմ Քայլը խմբակցության պատգամավորները հարկ չէին համարել անգամ ներկա գտնվել։ Սակայն քննարկումն ընթացավ բավականին բուրըն։ Առողջապահության նախարարության ներկայացուցիչը բարձրաձայնեց իրենց մտահոգությունների մասին։ Այժմ ԲՀԳ խմբակցության պատգամավոր Հրանտ Մադաթյանն էլ հակադարձեց։ Արդյունքում կողմերը հանգեցին այն եզրակացության, որ Սևանի ջուրը լողալու համար է, այլ ոչ թե խմելու։ Մանրամասները դիտեք տեսանյութում։ Հետո բնապահպանների ներկայացնելուց և գիտնականների ներկայացնելուց հետո երևի դուք էլ արդեն կարող եք տեսնել, թե ինչքան մեր ուրեմն նախարարության հետազոտությունների արդյունքները արտացոլում են ջրիմուռների կյանքի ցիկլը և փաստացի իրավիճակը։ Ասեմ, որ մեր նախարարության կողմից և մասնավորապես կենտրոնի կողմից մշտապես սեզոնի ժամանակ ջրիմուռակի մշտադիտարկում է իրականացվում ապամերձ տարածքներում լողափերում, այնտեղ, որտեղ մարդիկ հանգստանում են և ուրեմն օգտվում են Սևանա ջրին։ Կետերը մի փոքր բնականաբար տարբեր են այլ տեսակի դիտարկումներից։ Եվ դրա հետ կապված առողջապահության նախարարության ուրեմն կողմից որոշակի խնդիրների կամ ռիսկի դեպքում անմիջապես տեղեկացություն է տրամադրվում առողջապահության նախարարությունը։ Տեղեկ մենք անում ենք հետազոտություններ, լաբորատոր պայմաններում անում ենք 3 մեթոդով, մանրադիտակում ենք անում, հետո էքսպրես նախանական մեթոդ ենք անում և ապարատային թունունակության ցուցիչի ուրեմն որոշում, դա կոչվում է ինդեքս տաքսիչնեստի, որը արվում է կենսաբանական ուրեմն նյութի վրա և նա ցույց է տալիս այդ պահին ջրի նմուշի ընդհանուր տոքսիկության ինդեքսն ցույց տալիս կենդանու օրգանիզմային համար։ Բացառության ջան, մենք հասկանում ենք ձեր իսկապես էմոցիաները, որովհետև դուք ներկայացնում եք նաև Սևանի բնակիչների շահը, իրենց ձայնն են բարձրաձայնում, բայց միասնանանք նաև առողջապահության նախարարությանը, մարդիկ իրենց գործն են անում, և եթե կա ռիսկ է, իրենք պարտավոր են այդ մասին խոսելու։ Հակառակը մենք իրենց կմեղադրեինք, եթե իրենք այդ ռիսկերի մասին լռեին, կարձականքի ես կարող եմ մեզ շնորհակալություն ինձ օրական, շատ իրավացիք, ես էլ պետք է ֆինանսեի, որ իսկ ինչու մենք պետք է սպասենք համկարման զող ունենանք, հետո դրա մասին բարձրաձայնենք, սպասենք մեկը մեռնի, հետո ասենք, այ ինձ լողացեք, դուք եք կմեռնեք, այդ առաջինը, և երկրորդը, համկարման չի, որ մեռնեք, որովհետև քրոնիկ կոնսենտրացիայի կախած տարբեր կոնսեգուրուներ են լինում, կարող է լինի մաշկային ցան, կարող է աստվածիքի մոտ կարող է մեկ ավելի զգանա, իրանոտ ալերգիկ շոկ առաջանա։ Այդ բոտոքսինը այուր ու տապվում է լավում շատ, եթե խմելու ջրում ինչու է լավը տարուդավոր, այն էլ գիտական ազիս տարուջը պոտյան համաշկանային կարկան, եթե նյութը շատ է կարևոր։ Այո, որովհետև եթե հանկարծ նման ջրի մոտ աճի խմելու ջրի աղբյուրներում, եթե մենք սկսենք խմել դարձել այլ քանակա, դա ազդում է լյարդի վրա, վերում է լյարդի ֆունկցիաների վրա, բավական ցանը ձանել կարող ենք։ Հիմա մենք կանխարգելում ենք, որպեսզի մարդկանց առողջությանը և կյանքի մտանք չլինի, մենք չենք կարող դա լռել և չասել։
Այսօր երկարատև հիվանդությունից հետո կյանքից հեռացել է Սունդուկյանի անվան ազգային ակադեմիական թատրոնի դերասան ՀՀ վաստակավոր արտիստ Ռուդոլֆ Խևոնդյանը։ Իրավունք.com-ի հետ զրույցում վաստակավոր արտիստի որդին Գորգ Գևորքյանը տեղեկացրել է, որ դերասանը կհուղարկավորվի Բելգիայում։ Ես արդեն 20 տարի իմ ընտանիքով բնակվում եմ Բելգիայում։ Իմ հայրը եղել է ժողովրդի որդի, արտիստ, 40 տարի զբաղվել է թատրոնով ու կինոյով։ Քանի որ մենք հաճախ չենք գալիս Հայաստան, հիմա ես եւ իմ ողջ գերդաստանը որոշում կայացրինք, որ հայրս ուղարկավորվի Բելգիայում, որ ցանկացած ժամանակ հնարավորություն ունենանք այցելել նրա շիրիմին։ Իրավունքի հետ զրույցում ասել է Ռուդոլֆ Խևոնդյանի որդին, ու անդրադառնալով հոր հիվանդությանը հավելել. Հայրս 3 կատված է ստացել։ Առաջինը ստացել է հունվարի 3-ին Երևանում, որից հետո 1 ամիս Երևանում բուժվելուց հետո նրան տեղափոխեցի Բելգիա եւ մինչեւ վերջին 1 շաբաթը նա հիվանդանոցում պայքարում էր կյանքի համար։ Գորգ Խևոնդյանի հետ բացառիկ զրույցն ամբողջությամբ կարդացեք իրավունք.com-ում։ Առավել տեղեկացված լինելու համար այցելեք իրավունք.com կայք, ինչպես նաև բաժանորդագրվեք մեր Facebook-յան պաշտոնական էջին եւ YouTube-յան ալիքին։